Ahar inchi? Inchi piti mayre voghpa, yerp manuka hats e uzum? Inchi piti hayre gorra, bayts ais ankam inkn ir vra? Inchi hamar hayre piti pandghtutyan champa anbarni? Inchi piti hayi khrtinkn otarutyan hoghum tapvi? Հացի համար բունը լքում ու մնում են հավետ գերի, օտար ազգի հողն են ջրում, իսկ մեր նհա չոր ամայի, ծերանում են մեր հայրերը անդղտության երկար ճամփին, ու քանիսն են գնում, մնում, հավատացեք, ցավ եմ ապրում, ճերմակում են սուրբ մայրերը կարոտ կոչված տառապանքից, ու քանիսն են մենակ մնում, այս ինչ ցավ է ազգս կրում, ինչի համար, ինչի պիտի որդին հորը օտար երկրի հողին հանձնի, աչքի մեկը Հայաստանին, իսկ այն մյուսը հառած մնա հոր շիրիմին, դուք անխիղճներ, անարժաններ, աթոռ գրկած փառասերներ, մոռացել եք, որ ցածից եք վերև հասել, ուրացել եք, որ մարդիկ են ձեզ վեր հանել, մի ցածիչ եք ու դուրս եկեք, տեսեք ազգս ոնց է ապրում, բայց գողեգող շրջեք մռայլ փողոցներով, ժողովուրդը բարև չտա թուք ու մրով, ու դեռ նստած ծաղր եք անում մրո ձեռքով հաց ստեղծողին, բայց չեք տեսնում կեղտով պատված շահին ծախված ձեր իսկ հոգին, իսկ ես ահա իմ զայրույթից հայհոյում եմ այս աշխարին, ու չեմ ներում հայոց հողում անեծքի սերմ սերմանողին։